Մի խորհուրդ, որը կփոխի կյանքդ, դա գիտակցումն է, որ մարդիկ գալիս են մեր կյանք ու գնում, և դա հարկավոր է ընդունել։ Ոչ ոք չի կարող մնալ քեզ մոտ հավերժ։ Դրա համար էլ կարևոր է սովորել լինել հնարավորինս ուժեղ ինքդ քեզ համար և կարողանալ բաց թողնել մարդկանց։ Մի համաձայնվեք մնալ այնտեղ, որտեղ ձեզ չեն հարգում։ Լավ է հեռանալ, քան մնալ այն տեղում, որտեղ ձեզ չեն գնահատում։ Գտեք ձեր մեջ ուժ հեռանալ, երբ դա անհրաժեշտ է։ Վստահեք նրան, ինչ տեսնում եք, ոչ թե խոսքերին։ Խոսքերը կարող են ստեղծել յուրաքանչյուր պատկեր, բայց միայն գործողությունն է ցույց տալիս իրականությունը։ Ուշադրություն դարձրեք նրան, ինչը հաճախ անտեսել եք, անտեսում եք։ Հնարավոր է, որ դուք բավականին ներողամիտ եք, ինչը շատ կարևոր է։ Երջանկությունը գալիս է, երբ սկսում եք փնտրել այն ձեր մեջ, ոչ թե ձեզ շրջապատողների մեջ։ Մի սպասեք հարմարվողականության, մի հարմարվեք ձեր այն կարգավիճակի հետ, որը ձեզ չի գոհացնում, և ուրիշներից խոստովանություն մի սպասեք։ Երբ դադարում եք կախված լինել շրջապատողներից, դուք ստանում եք ազատություն։ Մարդիկ կարող են գալ ու գնալ, իրավիճակները միշտ կարող են փոխվել, բայց ձեր ներքին գիտակցությունը միշտ կմնա ձեզ հետ, և հիշեք, որ դուք եք ձեր կյանքի գլխավոր նկարիչը, և ձեր երջանկությունը կախված է միայն ձեզանից։ Այս տարին աստիճանաբար մոտենում է իր ավարտին։ Նա ինձ սովորեցրեց, ինչպես շտկել սիրտս և հավաքել նրա փշրված բեկորները, ինչպես ազատվել մարդկանցից, ում մասին ես մտածում էի, նրանք կլինեն իմ կյանքում, ամբողջ կյանքում, երկար-երկար։ Այս տարին ինձ սովորեցրեց, որ ոչ ոք իրականում քեզ հետ չի։ Յուրաքանչյուրը կարող է գնալ առանց հետ նայելու։ Ոչ ոք քեզ ոտքի չի կանգնեցնելու, եթե ընկնես, բացի քեզանից։ Միայն դու ես քեզ ոտքի կանգնեցնողը։ Աշխատեք ձեր կյանքում հնարավորինս քիչ կենտրոնանալ բացասականի վրա։ Հետևում թողեք այն, ինչ արդեն անցյալ է։ Կենտրոնացեք միայն դրական ու պոզիտիվ մտքերի վրա և բոլոր այն դրականի վրա, ինչը որ կատարվում է ամեն օր ձեր շուրջը։ Յուրաքանչյուր վատի մեջ տեսեք մի փոքր չնչին լավ բան ու կախվեք, կառչեք դրանից։ Երբեք բացասականի վրա մի կենտրոնացեք։ Բացասականի վրա կենտրոնանալով մտածեք, որ հոտած կարտոֆիլի մեշոկ եք շալակել ու քարշ եք տալիս ձեզ հետ։ Մի կողմ նետեք այն։ Լավ օր բոլորիս։